Բարևձեզ հարգելի հեռուստատեսի տողներ հրաっぱրակ TV-ին հյուրընկալել է 5165 շարժում կուսակցության վարչապետի տեխնացու Կարին Տոնոյանին, բարևձեզ Տիկին Տոնոյան։ Քարոզարշավի 6-րդ օրն է, մենք տեսնում ենք հանրահավաքներ, այդ հանրահավաքների ժամանակ հնչող որոշակի խոսույթը, ինչով է զբաղված ձեր քաղաքական ուժը, ինչ է կարելի այս ընթացքում։ Մենք այցելել ենք տարբեր քաղաքներ, յուրաքանչյուրի մարզում երկու քաղաքին կայցելում։ Ես փորձել եմ ժողովրդին ոգնել անցնելու, որ այն արկածանքը, որ կա այսօր քաղաքական դաշտում, թե երկու ընդամենը ընտրություն կա կամ կամ ընտրություն է միայն, կոտրել այդ մտածելակերպը, կարծրացած եւ ժողովրդին ցույց տալ, որ կան նաեւ այլ գույներ, կան նաեւ սեւ սպիտակը չէ միայն, կան կան նաեւ այլ քաղաքական ուժեր, որոնք նոր են մտել, որոնք մաքուր են որոնք պրոֆեսիոնալ են ավելի եւ պետք է այս անգամ հանդիպումը կայացնել ավելի մտածված, ավելի խոհեմ, նայել սրտի թելադրանքով հասկանալով հանդեր, որ Հայաստանն ալևս վերադարձ չպետք է ունենա դեպիանցիալ եւ այսօրվանից սկսած բոլոր դեպի հետ բոլոր իշխանությունները պիտի հնարშე տան քաղաքական դաշտին, ինիցիելեն դիմել, ինիցիելեն դիմել եւ միշտ եմ դիմում խնդրելով որ եթե անգամ ձեր քաղաքական ուժերը պիտի շարունակեն մնալ, ապա նոր դեմքերով մցերեք խաղի մեջ։ Դուք տեսնում եք, որ ժողովուրդը առաջին դեմքերի նկատմամբ ապելությունից ուղագիծ շնորհական ձոկատների է բաժանվել եւ պարզապես բսկտում են իրար։ Հետեւաբար, եթե ձեր իրական նպատակը հայերենիքի շահն է եւ հայ ճյուղավորտի միասնականությունն է, Հայաստանը ղերտման նոր հնարավորությունն է upper փորձեք Միքայել հետ քաշվել, դուք ձեր փորձով, ձեր ունեցածով օկնեք նոր ուժերին։ Էլի թող ձեր ուժերը լինեն, բայց նոր դեմքերով լինեն։ Ես միայն այստեղ այսպես եմ տեսնում Հայաստանի վաղվա օրը, փրկությունը։ Միայն նոր սերունդը կարող է գալ միայն նոր ցերունն է որ կարող է այսպիսի ճարություն եւ ապելություն ճունենալ եւ իրար հետ լեզու կտնելով ինչպես ժողովուրդները ասում հասկանալով համդերս որ հայերենի կմեկն է եւ այն բոլորինն է եւ բոլոր իրանք ունեն իրենց խոսք ունենալու իրենց կարծիք ունենալու իրենց ներդրում ունենալու հայերենի կառուցելու գործում միասին դերենք մեր ապագան բայց նոր ուժերով յի տասար դուրսերով այսօրվա հայաստանի դժբախտությունը տեսեք մենք մի աղետ ապրեցինք պատերազմով հիմա երկրորդ աղետ ենք ապրում որովհետև հին դեմքերը չեն ուզում հաջեշտալ քաղաքական դաշտին եւ ինչ արդյունքներ գրանցեցիք պատրաստ են պայմանական ասած երկու բևերից այն կամ երրորդ ուժն դրոնները շատը ապացուցեք որ կան կան մենք շատ լավ գիտենք որ բոլորս այդ հարցումները ցույց են տալիս որ բավականին մեծացած չի ուզում а ոչ նրան ոչ նրան կամ չի ուզում ընդհանրապես գնալ ընտրություններին, ընդհանրապես հոգնած է քաղաքականությունից եւ ահա հենց այդ զանգվածի վրա է մեր հիմնական շեշտադրումը քարոշտյական, մենք ուզում ենք տալ նրանց ընտրելու ինքնավարություն, որովհետեւ այսօր չգնալ ընտրության նշանակում է ընտրել գործող իշխանությանը։ Եթե ռեալն այն է, տիկին Տոնոյան, իրադրության Այն ամենաին և առաջնային խնդիրը հիմա ձեր գուսակցության համար խորհթարան անցնելն է, խոր, թե խորհթարանական մեծամասնություն հավաքելն է։ Առաջնային խնդիրը մեծ գուսակցության համար նախ եւ առաջ ստեղծել մի թիմ, որը անկախ նրանից կանցնի խորհթարան թե չի անցնի, կարևոր դեր կկատարի Հայաստանի վերակերտման գործում գիտեք բոլորը մի պատածի որդ խորտարանում դինես որ կարողանաս մասնակցել դառնալ։ Մինչ օրս մենք ընդդիմություն չենք ունեցել Հայաստանում, ընդդիմությունը ստեղծվել է եղել է ստացված իշխանությունների կողմից արիստականորեն ստեղծված ընդդիմություն։ Հիմնականում այդպես ընդդիմություն, որը իշխանանա աշխատեցրել է, իսկ ընդդիմության կարևորագույն գործառույթը հենց դա է՝ հարկադրել իշխանանը ճիշտ գործել, լավ աշխատել։ Մենք չենք ունեցել։ Աստղել գալ իշխանության։ Այո, բայց նաև գալ իշխանության։ Իհարկե։ Հիմա ես չեմ ուզում քննարկագուշակումներով զբաղվել, որովհետեւ այս ընտրությունները առավել քան անկանխատեսելի են, որևէ մեկը թող գրուղ չ COVID-ը ինքը գիտի, այս սոցհարցումներն էլ ընդհանම ազդեցության նոր ընտրությունից առաջ միայն այս քանդրության ողին է որոշվելու իրականում հիմա ովքեր որ խոսք են տալիս ասում են թես է մենք քաղաքներում ռշորում ենք օրինակ 3-ը մարտունի քաղաքում գեգարքունիկի թվում է թե համատարած կա ասենք մի կողմի չի ասեմ ու պաշտամունք բայց հետո մես թակուն մտնում էին եւ ասում որ թե դինտոնան այդպես չի որ բոլոր այդպես են անում բայց թակուն շաշուկո այսքան վախի մտնելուց կարծեն հայաստանում վախենում են մարտիկ Արդեն դիկտատուրա կա, արդեն հակադրում է։ Բազային դեպքերը, երբ աշխատանքից ազատվում։ Եվ մեր քուսակցության գլխավոր խնդիրը կլինի հենց ճարայլ նրան, որ Հայաստանում այս իրավիճակը մաքրվի, այս փխտոր ջրերը մաքրվեն։ Ներսից կլինի թե դերսից կլինի։ Ես ասեմ, նույնիսկ այսպես ասեմ, ներսից կլինի գործիքները, այլ կլինեն դրան կլինեն իշխանական, դրսից կլինի, դրան կլինեն արդեն անձնագիր գործիքներ, որոնք եթե ճիշտ էս օկտագորցում հավասարոzdորեն իշխանականին, բացի դրանից մեջ ուժը ձևավորել է մասնակետների մեծ թիմ, հզնաշողումներ ունենք, ծրագրային դրույթներ ունենք, որոնց վրա ինքներս ենք աշխատել։ Դես էլ ինչով է տարբերվում է ծրագիրը։ Ես չգիտեմ ուրիշ կուսակցությունը ինչպես է եղել, բայց ըստ սովորութի այդ ծրագիրը տալիս են մի քանի մասնակետ գրում են, տալիս են կուսակցան։ Մենք յուրաքանչյուրս ինքներս ենք աշխատել ծրագրի վրա։ Օրինակ, ասենք, քրթության ոլորտը ես եւ Սողոմոնյան Մենուան գալիս են Արշալույս է այդպես դրել ենք մեր փորձով։ Մենք ինքներս ինչպես մեջից տեսել ենք, որ այ որոնք են սխալ, ինչ է, այսպես կառուցել ենք կրթության։ Առողջապահությունը նույնն է, մշակույթը, եւ ես, ես եմ մասնակցել, եւ Արսեն Աբրահամյան, եւ Էլի մեր մշակութի մասնակիցները, այսպես առանձին հանդիպումներ ունենալով նաեւ ավելի լայն հանրության, մշակութային հանրության կամ կրթական կամ ու մենք այսպես մեր ծրագերը շատ երկար ստեղծել ենք եւ այդ ծրագրերը չէ՞ թե փոշյանան։ Մենք, այսինքն, զուգահեռ հետեւենք կառավարության գործունեությանը եւ եթե կկարողանանք օգնել, եթե կտեսնենք սխալներ, ապա կարգադրենք, այնպես որ անգամ եթե խորտարանում լինենք, մենք միաժամանակ նաեւ անդիմության դեր ենք կատարել։ Խորհրդանական անդիմության դեր, այսինքն, անդիմությունը միշտ մնում է խորհրդանական անդիմություն, թե արտախորհրդանական դիմություն, կարևորը որ դու օգնես աշխատել եւ հարգадրես աշխատել։ Շատ լավ, բոլոր ոլորտներն իհարկե կարեւոր են մշակույթը, կրթությունը, առողջապահությունը, բայց դերևս կարծում եմ դուք էլ կհամաձայնեք, առաջնայինը հիմա պաշտպանության խնդիրների լուծումն է, հա, այդ արմովնախով է գրել ձեր ծրագիրը եւ օրնակ ինչպես եք դուք տեսնում բանակի արդիականացումը կամ վերակազմակերպումը, պաշտպանության իրականացումը դուք լավ հասկանում եք որ այս օրերին մեր մարտիկ որոնք աշխատում են պաշտպանության ոլորտում դերադասում են տեսանելի չլինել չչգալ հարաբարակ եւ մենք հիմնականում մասնակիցների հետ աշխատելով գրել ենք մեր ծրագիրը կենտրոնում դնելով ամտավարության ֆխնթիրը այսինքն մեր ծրագրի կենտրոնում ամտավարության ֆխնթիրն է դրանից բխում են միուս դրույթները և ռազմարտնաբերությունը տնտեսական հիմքում էլ դրված է ռազմարտնաբերությունը։ Բոլորս էլ շատ լավ հասկանում ենք, որ առաջին գործը ցանկացած իշխանության, ով որ կգա, հա, իշխանության պետք է լինի այդ երկու խնդիրը. ուրեմն անվտանգություն, որը առանց ռազմարտնաբերության չես կարող ապահովել, և ռազմարտնաբերության տնտեսական հիմքում դնելով նաև ռազմարտնաբերության այլ ոլորտները նույնպես պիտի նպաստեն մեր անվտանգության այս կայացմանը, որովհետև մենք բոլոր ողորտներում ենք բարձվել պատերազմում։ Մենք միայն այդպես չի որ պատերազմի դաշտում ենք ապարտվել, մենք բարձվել են քաղցության ողորտում։ Քաղցության հետևանքն է, որ այսօր մեր ղորթի չի կարողանում entretien կատարել։ Այնքան իջեցին քաղաքական մակարդակը մեր ղորթի, այնքան իջեցին մշակութային մակարդակը մեր ղորթի այս կարծիքներով կարող եմ խոսել, կոնկրետ կարծիքներով կարող եմ խոսել, օրինակ, օրինակներով կարող եմ խոսել։ Օրինակ, տարիներ շարունակ մշակութային ոլորտում այս սերիալային հարկադրի մտածողությունը ձևավորելը, հաղորդումներ, որոնք մեծ շրջային բացարձակապես հարի չէին, որոնք միտված էին ցույց տալու, որ հայ ընտանիքը а ամեն ամبارով բարքերը ու ունի հայ ընտանիքում չկա սեր չկա հարգանք դուք հասկանում եք այս ինչ հաղորդումների մասին եմ ասում ի վերջո বেরեցին հասցրեցին նրան որ հիմա չկա այլևս հավատ կուռր չէ՞ մեր հավատը մեր ընտանիքի նկատմամբ, համայա այդպես սրբացման մակարդակի է։ Ա, Գիտեք, որոշակի դեպքեր, որոնք չստացված ընտանեկտեն, որը ազգերի մեջ կա, բայց չգիտես ինչու մենք հավատացին որ մեր ընտանիքը իրավանդույթներով հին է արդեն եւ նոր մտածելակերպ է պետք, նոր ընտանեկան կառուցվածք է պետք, նույնը երաշխության որոնց այդնիսկը ռաբիզ կրիվեմ տվել, որոնք ֆինանսներ են ստացել դրսից, որbizի ռաբիզ երաշխությունը ཁაროზեն։ Բոլորը կհիշեն, մի քանի տարի առաջ, մոտ 10 տարի առաջ Հանքարցակի բոլոր եթերներով բացվեցին ռաբիզ երաշխության։ Որփակ 3-ը կամ չգիտեմ, այսպեսի ռաբիզ երաշխության ཁարոզող, հա, տարածող հաղորդումներ բացվեցին, դրանք ֆինանսավորվում էին դրսից, ովքեր էին ֆինանսավորվում։ Սա ազգային ամտակության գործառույթն է։ Ազգային ամտակությունը այսքան տարի ինչով է զբաղվել, ես չգիտեմ, Ա բացի դրանից նաև առողջապահության ոլորտում ես բաց մի բան ասեմ, որը նաև մեր ցրագրային հետագա կարևոր դրույթներից մեկը կլինի։ ես ցավոք բան եմ ասելու հիմա, բայց դա պետք է անպայման դրվի շարժաներության մեջ եւ անպայման պետք է իրագործվի։ Ուզում նաև լսեն բոլորը, որ Անփոխման մենք այդ բանկը պիտի ունենանք։ Ինչի մասին է խոսքը։ 5000 մեր զավակներ զոհվեցին։ Եթե մենք նրանց Սերմի բանկ ունենայինք, նրանք բոլորը կարող էին զավակներ ունենալ, այսինքն հենց նրանք թողնային։ Ինչու մենք դրա մասին չենք մտածել։ Փայլուն գիտեինք, որ պատերազմի չէլ լինելու։ Անկանոնապես մենք պիտի շատ հստակ եւ արագ կազմակերպենք դա, որբեզի յուրաքանչյուր ծնող, որը զավակին կորցնի, կարողանա հետագայում իր ձավակի ցերունդը ունենալու։ Դուք պատկացնում եք դա ինք երջանկություն կլինի ցնողի համար։ Նորից կապրեսնենք մենք այդ ընտանիքը։ Այսօր զովացների ընտանիքները բարձապես իմաց չեն տեսնում այլևս ապրելու մեջ։ Փառկաստո ովքեր ու որ հեիտասարտ են, ես արդեն գիտեմ ուրախալու նորեր, մուր որ նորից མ་այրանալու է դուժը իրենց մեջ կտելն է եւ նորից զավակ են ունենալու, որը ու կփոխարինի իրենց կորցած զավակին։ Իսկ նրանք, որոնք հեիտասարտ չեն, Կարող է ի՞նչ է նրանք եւ ես համոզված եմ մենք ունենք նաեւ բավականին մեծ բանակ աղջիկների, որոնք ֆելացի աղջիկների, որոնք տրվում են կարեռային, այսինքն հոսովորում են, հետո աշխատում են, տարիքն անցնում են եւ չեն ամուսնանում։ Եվ մենք այդ աղջիկների նաեւ ստացվում է այնպես, որ մենք մի մեծ բանակ աղջիկների, ֆելացի աղջիկների, այդպես էլ ժառանգ ունենալու հնարավորություն չենք տալիս։ Հրանք բոլորը պետք է լինեն պետության հոգացության ներքո, պետությունը պիտի այս բոլորը մանդրուկներ, այսինքն մանդրուկներ չեն։ Սրանք այն քնքիներն են, են որոնցից է ծնվում է իրական ա պետական, պետականություն եւ իրական հզորություն է պետության եւ այս դեպքում արդեն ժողովուրդը տեսնում է որ պետությունը կազմակերպում է իր ճիշտ կանքը, իր ապական է կազմակերպում, իր վտանգից, իր աղետից դուրս գալու ելքերն ել է կազմակերպում։ Այս դեպքում նայում ենք լոցենք ժողովրդագական խնդիր, մենք գիտենք հիմա ժողովրդակրեական խնդիրը ի՞նչ աղետալի վիճակում է Հայաստանում։ Էլ չասեմ որ այս ընտրություններից հետո ի՞նչ արտահոսք է լինելու, եթե այս կամ կամի ընտրությունը գնա։ Այս ամենը չի մասին պիտի մտածվի եւ ովքեր կարող են մտածել դա։ Կարող են մտածել նրանք օրքեր իրոք գալիս են նվիրվելու ազգին եւ պետությանը որքե՞ գալիս են ելի իրենց իշխանական դիրքերը զբաղեցնելու եւ վրեժ լուծելու։ Տեսեք, մենք հիմա նայում ենք խոսույթը, դուք շատ ճիշտ ասացիք այն, ինչն եմ ասում։ Այդ հակադարձումը, այդ Ա, անմակարդակ ցածր մակարդակը այդ խոսույթից, որը ես լսում եմ, ինձ դա շատ վիրավորում է, նախ որպես մանկավար, որովհետեւ ես տեսնում եմ, ենք որ աիցելում են խաղակներ, Երեխաների խոսույթի մեջ ամբողջովին արտացոլված է այսօրվա քաղաքական դաշտի այս հայոյան խառն, այս զազրելի, այս չգիտեմ, ամենածածր մակարդակի հարաբերությունները, հա, հարաբերությունների դերเสבורումը ուղակի փողոցում երեխաները բեմադրում են։ Հմ։ Եվ սա մանկավարժի խնդիր է։ Ավաղ մանկավարժը ինչքան պիտի տքնի, որ նորից այդ երեխային մակրի, այդ մակարդակից հիսկանում են։ Խնդիրն է ընցնանք, որ ամեն րոպես բառնում են մեզ, բոլոր կողմերից პარզապես դժբախտացնում են մեզ։ Եվ մենք պիտի հասկանանք որ ապատելության բուժայությամբ երկիր չեն կարոցում եւ եթե դու գալիս ես պարզապես մյուսի նկատմամբ վրեյ մյուսից վրեյ լուսելու կամ մյուսի նկատմամբ ծեր գերակա ծեր ուժ ցուցադրելու կներեք սա դաշտ չէ որտեղ մինամարտի դաշտ չի ռոհպատիա մանդատը ու չի սա մինամարտի դաշտ չէ ուրեմն բոլորը պիտի հայաշտան քաղաքական դաշտին հայաստանի Թող գնան իրենց գործով իրենց հուտակած ունեցվածքով ամեն ինչով չգիտեմ Իսկ նոր ուժերը ես այն ամենայնիվ նորից բնդում եմ Հայաստանի վերակերտումը, Հայաստանի նոր կյանքի կառուցումը պետք է վստ아վի մի այն նոր յերիտասարտ մակուր անznver ուժերի։ Իսկ նրանք կան։ Երբ որ այս ուժերը կհերանան, նրանք շատ արագ կաճեն, շատ արագ կկարողանան արթար մրցակցության մեջ նաև ուժեղանալ։ Ահա հרגալից մրցակցության մեջ ուժեղանալ, ուժ ի լար օկնելով ուժեղանալ։ Ի վերջո մրցակցությունը արդար մրցակցությունն ամենակարևորը բանը ցանկացած ուժի ձևավորման եւ հզոր ասման ճանապարհին։ Շատ լավ, Ձեր նշած ճանապարհը հա ժողովրդագրական խնդիրը լուծելու իհարկե շատ կարևոր է, բայց դա կաշխատի մոտ ըստ 20 տարի հետո։ Այսօր Սյունիքում եւ Գեղարքունիքում արդեն ամսից ավել է հակառակորտը կամ ճշնամին ընդեղ արդեն ծվարել է եւ կարծես թե հեռանալու քան դիր չունի եւ ինձ հետաքրքիր է ձեր կուսակցությունը անվտանգային ինչ կոմպլեքսում է տեսնում հայաստանը եմ, առաջինը այդ սահմանամերձ գոտիներում ցավոք մեր երկրի համար բոլոր մարզերը սահմանամերձ են բացի կոտայքից իհարկե մի մասը որոնք Թուրքիայի սահմանին կամ Լեռնային Վրաստանի ունես սահմանամերձ альքանը տանգված չեմ որքան Տավուշը, Գեղարքունիքը եւ Սյունիքը, բայց այն ամեննիվ նրանքեր ունեն խնդիր, մենք չգիտենք Թուրքիայից ամենօրին սпасել, այնպես որ ես կարծում եմ մենք բոլոր մարզերում պետք է շատ զգում լինենք եւ հստակ քաղաքականություն սնենք, իսկ ինչ-որ քիչին է մեր ապագա քաղաքականության այս պահին Ռուսաստան թե արևմուտք Օ՜, դուք այդ հարցն եք տալիս։ Ես սկսում եի կառուցել մեր երկիրը ինքնուրույն։ Այո, մենք երրորդ տարբերակը, որովհետև մեր ուժը գոն է, մերժում է այդ սկզբունքայինությունը, Պարտադիր մի կոմ թե մյուս կոմ, մենք ուժը տեսնում ենք, որ մենք ինքներս պիտի մեր տանը տեր կանգնենք նախ, մենք ինքներս պիտի ծույց տանք, որ մենք Ինքներս ենք ուզում կառուցել։ Բնականաբար, երբ որ մենք ցույց կտանք, որ մենք մեր մեջ ենք կտել այս պարտությունը որպես փորձ դիտարկելու եւ այս պարտությունից ավելի ուժեղածած դուրս գալով, ինքնուրույն փորձելու կառուցել մեր երկիրը, արդեն մեզ հետ հարաբերությունները բոլորովին այլ կլինեն, եւ այդ, կլին այդ դեպքում արդեն յուրաքանչյուրի հետ կարելի է բանակցել յուրաքանչյուրի շեշտումը տարբեր ոլորտներում։ Այսինքն ՀԱՊԿ-ն ինք իրեն չի սփռել գիտեք բաներ կան որ մենք պիտի արդեն ես չեմ ուզում գիտեք այդպես դուրսբրցուկի կամ այդպես ինքնակողի տպավորություն թողնել որ ասել որ այսօր արդեն վնորոշումներ տալ ասել այդ ամենը շատ ավելի բարդ է դառնում երբ որ դու գալիս ես իշխանության այնտեղ շատ խորխորատներ կան որոնք այսպես հրվից տեսանելի չեն եւ երբ որ գալիս ես իշխանության դու իրականում նոր ես միայն հասկանում թե ինչ խնդիրներ կան ինչպես դրանք լուծել ես կարծում եմ որ ոչ մի բան կանքում սպառված չի լինում եթե այն ընդհանրապես չի վերացել։ Կախված է նրանից, թե դա ինչպես կարող է դրանից այդ բանակցել եւ համագործակցել։ Մինչ օրս իմ խորին համոզմունքն է, Հայաստանում ճիշտ չի տարվել որևէ բանակցային գործընթաց կամ չի գնա, այսինքան սպառվել է առանց օպտագորձելու ռեսուրսը։ Փակվել են ճանապարներ առանց փնտրելու, իսկ ինչպես կարելի է կգենի հապ կդա թե կգենի մի այլ գազམ་ակերպություն, հա, մի այլ դաշինք։ Էականչ է, էականնային է, որ մենք ինչ-որպես կարող ենք համադրել մեր շահը՝ տվյալ կառույցի կամ տվյալ երկրի առաջարկած առաջարկի եւ նրա շահի հետ։ Ա, Ես կարծում եմ ի զիվանագետ չեմ, հա, բայց իմ խորին համոզմամբ դիվանագիտությունը հնարավորի արբեստի ինչպես ասում են եւ դու պիտի տեսնես թե ինչքանով է հնարավոր որ դու քո շահը առաջ տաս եւ այնքան աճ տաս որ դրա գոնե կեսը շահես այդպես ընդհանապես երբ որ դու շատ քիչ ես ա uzun, դրանից մի բաներ pakas են տալիս։ Երբ որ դու շատ ես արդեն քո օշաղը առաջ տալիս, գոնե դրա կեսը կարողանում ես պահել։ Մենք միշտ թույլի քաղաքականություն ենք առաջ տվել, միշտ խնդրողի դերում ենք մենք պահել եւ դրա համար էլ ստացել ենք այն ինչ ստացանք։ Իրաք եւ ամենակարևորը ամենա շատը ես կարևորում եմ ազնիվ քաղաքականություն վարելը։ Ես կարծում եմ, ինչպես միջազգային հարաբերություններում սուտն է կորցանում ցանկացած հարաբերություն։ Այնպես էլ միջազգային հարաբերություններում ստի վրա կառուցված քաղաքականություն արտաքին քաղաքականությունը մի օր ելում է աղետի, ինչպես եթե մենք տեսանք, որ հասանք մենք աղետի, որովհետև չի կարելի անազնիվ լինել հարաբերություններում։ Նորից եմ ասում, ես դիվանագետ չեմ, բայց ամեն դեպքում տրամաբանություն ունեմ եւ մտածում եմ, որ մեր հարաբերությունները մենք պիտի կառուցենք Հնարավոր է այն երկրների հետ, որոնք այստեղ շահ ունեն, որովհետև Հայաստանի տարածքը հայկական բարձավանդակը եւ նա այս փոքրիկ հատվածը անգամ այս փոքրիկ հատվածը շատ կարեւոր է աշխարհի շատ ģերհզոր երկրների համար, մենք գիտենք մենք ինչ-որ բիծի խաշվելու կումենք, յեղել եւ կանգ, եւ դա եղել է միշտ մեր ճարբախտության նաե պատճառը, որովհետեւ մենք չենք կարողացել այդ դիրքը օգտագործել որպես իբարորություն եւ իբարեբախտություն մեզ ը զանկացած իշխանություն որ պիտի գա, պիտի նախիվ առաջ մտածի, իսկ այս դիրք ինչպես կարելի է օգտavorցեն, որเปզի մենք դրանից օգուտ ստանանք։ Մենք միշտ ախացել ենք որ այս դիրքուն կբախվեն շահեր, մենք կհայտնվենք ապա դաշնակական իրավիճակում եւ միշտ ախացածի քաղաքականություն ենք վարել։ Եթե որ մենք կսկսենք այս դիրք օգտագործել, որ այո, ձեր շահերը այդտեղ բախվում են, եկեք տեսնենք ով ո՞վ ինչի առաջարկում։ Եվ դրանից նաեւ զուգորդելով դրանք օ մեջ շահերի հետ ես համոզված եմ առավել քան որ մենք կարողանանք կառուցել այդ հայաստանը որտեղ ոչ թե կբախվեն շահերը կ համագործակցեն շահերը աշխարի անգամ խոշորագույն երկրները որ այսօր իրար դեմ են դուրս եկել բաղ իրար հետ համագործակցում են այս մի հարցում բախվում են նույն Թուրքիան ու Ռուսաստանը տեսեք մի հարցում իրենք ուղակի ոխերիմ ծշնամիներ են մյուս հարցում օրինակ մշտական շահեր եւ նույնիսկ ոչ թե մշտական շահեր եւ ծշնամիներ այլ նույն պահին Բարբեր වලօրթներում կարող են գինել համագործակցություններ եւ ընդհակառակ հակադրություններ։ Մենք էլ այդպես պիտի գործենք։ Այսինքն այս պահին այս պետության հետ էսպիսի շահ ունենք, ուրեմն այդ չի պիտի առաջտանգ։ Մենք չպիտի փնտրենք ճշնամիներ, երբ որ մենք բևեռացնում ենք մեր թեկումները, թեկում ենք ցալես եւ այն էլ բևեռացնում, մենք միանշանակ ճշնամիներ են սերբերում։ Մենք այդպեսի դիրքում չենք, որ մենք այդ շռայլությունը ցուրտ տանք եւ ոչ էլ այնքան հզոր պետություն ենք, որ մենք այդ շռայլությունը ցուրտ տանք, որ ճշնամիներ ունենանք։ Մենք պիտի ղելացի ղորագետ լինենք եւ մեր նաեւ ժողովրդի համաշխարհային աշխարհային այս տարածվածությունը հաշվի առնելով ամբողջ աշխարհով այս տարածվածությունը այսինքնս փյուրքի գործոնը հաշվի առնելով մենք պիտի կարողանանք բոլոր երկրների հետ կառուցել լավ հարաբերություններ եւ բոլոր երկրներից հնարավորի սահմաններում օգտվել հարաբերություններից օգտվել Ինչ վերաբերում է մեր հարևանների հա Թուրքիայի հետ հարաբերություններին, որ այսպես այսօր պարտադրվում է եւ որակառքում այդպես անթա շորժան առվում է, որը որպեզի ականջը սովորի ժողովրդի, այո, մենք շատ լավ հասկանում ենք, որ պիտի գամի օր, որ մենք պիտի ըստենք մեր հարևանների հետ բանակցային սեղանի շուրջ, եւ դա կտա մեզ ազատություն այլ երկրներից ավելի հակadrankի ալերկնից հարկադրանքի դաշտից դուրս գալու, հա ավելի մեծ հնարավորություններ կբացի, բայց այդ օրը հաստատ այս օրը չէ։ Այդ օրը այն օրը կլինի, ինչպես պերֆեկցիոնալներն ասում, ուզում ես Թուրքիայից վերջ գուցե, նա քտիստա կստեղծի հզոր Հայաստան։ Երբ որ մենք կստեղծենք այդ հզոր Հայաստանը, այն ժամանակ ինքներս կասենք Թուրքիային, եկեք մի հատ նստենք, խոսենք, մենք խոսելու բան ունենք այն elliptic-ն, խոսելու բան ունենք։ Իվերջո մենք այսօր Արցախի քնթիրը արդեն ճարմաներում էս վտանգավոր իրավիճակը ստեղծելով մղեցինք երկրորդ պլան, այսօր ամեն հայ մտածում է սահմաններ անպտանգ է, անդրյունությունների մաս, Արցախը դուրս է մնացել։ Մենք կարծես թե մոռացանք, որ մենք Արցախի քնքին ունենք։ Անպայման Արցախի քնքինը պետք է վերադառնա եւ առաջին տեղերում լինի մեր բոլոր քնքիների կողքին պիտի լինի, առաջնային քնքիների կողքին պիտի լինի, բայց նաեւ չպիտի մոռանանք, որ միայն Արցախի քնքինը չէ, մենք մեջ տարածաշրջանում ունենք նաև նախիջևանի խնդիր ունենք նաև կարսի խնդիր։ Սրանք վերջնականապես միջազգային օրենքված խնդիրներ չեն, ընդհանրապես երկու երկրների հարաբերության դիտույթում են բարձացվում եւ ամենակարևորը բարձացվում են, որովհետեւ այս դիտույթում են միայն բարձացվում, որտեղ Հայաստանը երբեք չի հանդգնել այդ մասին խոսել միջազգային արտահակներում։ Ուրեմն մենք այնքան պիտի հզորանանք, որպեսզի կարողանանք նաև այս խնդիրների մասին խոսել։ Հիմա Կդինը մարտիկ որքա ասեմ թե դուք դեռ ձեր սահմանները պահեք ես այդ խեղճի հոկեբանությունը մերժում եմ մեր թիմ այդ խեղճի հոկեբանությունը մերժում է եւ մեր նպատակը հենց մեր նպատակում հստակ ազանագրված է հողահավաք մտածողություն մենք մեր հայրենիքի պիտի դառնանք ոչ թե շուտ եւ եթե մենք այսօր խեղճի մտածողությամբ ասում ենք մենակ թե մեր սահմանները ապտակ լինի չի լինելու վաղ անպայման կործնելու ենք նայ վայտամատանցուն։ Եվ վերջում դիքինտոնյան ուզում եմ ձեզ հնարավորություն տալ անմիջապես դիմել քաղաքացիներին եւ ձեր հորդորը հա ընտրություններից առաջ որն է։ Իմ հորդորը սա է, որ անպայման խնդրում եմ գնացեք ընտրության, նախ եւ առաջ, որովհետեւ չգնալ ընտրության նշանակում է ձայնը տալ կործող իշխանությանը, որը մեզ համար ուղակի կործանարարի լինելու եւ երկրորդը գնալով ընտրության համադրեք մտքի եւ խղճի համագործակցությունը այտեղ համադրեք եւ ընդրեք եւ վելյուցիան վելյուցեք ես այսպես որ դիմերն են որ նոր են որ իրօք մակուր են որ իրօք հետեւում թողած աշխատանք ունեն գործ ունեն մի մտածեք որ միայն հները կարող են մեր երկիրը հանել այս վիճակից ես ձեզ հավատացնում եմ նորերը շատ ավելին կարող են որովհետեւ նրանց ձեռքերը կափարց են անցյալի մեղքերով հնարավորություն տվեք նոր ուժերին մտնել քաղաքական դաշտ եւ նաև իրենց նվիրումով ապացուցել ցեզ որ իրենք նրան արժանի են գնացեք ընտրություն եւ կատարեք ձեր խղճի եւ մտքի զորության։ Երբեւե չեմ հորդերելու որ գնացեք մեզ ընտրեք, ես ցեզ ճանաչում եմ, մեր համար ամեն տեղ կա գրված, եթե ընտրեք մեզ, ուրեմն ընտրեք Հայաստանի հզոր Հայաստանի պայծառ ապագան։ Շնորհակալություն զրույցի համար։ Հարգելի ռուսաստանի ողներ զրուցում եմ 5165 շարժում կուսակցության վարչապետի տեխնացու Կարին Տոնոյանի հետ կհանդիպեմ։